Լսեցիք, շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն, բարի Վարամ ջան։ Ուրեմն ցանկացած ձեր նշած հարցերի հետ կապված Հանրապետական կուսակցությունը կարծիքը հայտնել է։ Ազգային ժողովում տեղի ունեցած իրադարձության հետ կապված ԱԺ նախագահի մոտ տեղի ունեցած խորհրդակցությունից տարածվել է մամլո հաղորդագրություն։ Սյունիքի մարզպետի հետ կապված դա իրավական խնդիր է եւ այնտեղ որևէ հանդակ չի եղել եւ մենք մեր ասելիք չունենք, ասիկա ես ասում եմ, ինչ վերաբերում է ասեցիք Կարեն Ավագյանին, որը ծաղրածու անվանեց Րաֆֆի Հովհաննիսյանին եւ այլ լիդերների նկատմամբ էլ տարբեր վիրավորական արտահայտություններ է արել։ Ես առհասարակ կոռեկտ արտահայտությունների կողմնակից եմ, բայց ինչ վերաբերում է մեկին ասիկ ում է նկատողություն տվել, ես չեմ հիշում։ Ձեր հարցը։ Չէ։ Նկատողություն։ Պալաչի անունն ազգանունը։ Դե եթե տվել են, ուրեմն դրա կարիքը կա, ինչ կարող եմ ասել։ Իսկ ինչ է նշանակում Հանրապետական կուսակցության կողմից խիստ նկատողություն, ասենք հաջորդ պատժամիջոցը ո՞րն է լինելու, հեռացում, եթե նա իրեն կարգի չհրավիրի։ Հանրապետական կուսակցությունը ունի կանոնադրական դրույթներ եւ բոլորը պետք է առաջնորդվեն այդ կանոնադրական դրույթներով։ Կա խիստ նկատողություն, այնուհետև վերջին նախազգուշացում, այնուհետև հեռացում կուսակցությունից։ Դա բոլորին է վերաբերում, յուրաքանչյուր հանրապետական նախ եւ առաջ պետք է գործի հասարակության բարոյական օրենքներին համապատասխան եւ բնականաբար նաեւ մեր կուսակցության կանոնադրության համաձայն։ Այսօր ուրախալի օր է, եկեք ուրախ բաներից խոսենք։ Ես կարծում եմ, որ պետք է բոլոր վատ երևույթները թողնենք ետևում եւ դեպի նոր ընտրություններ գնանք ավելի քաղաքակրթված, ավելի կոռեկտ եւ ավելի համագործակցված ու համերաշխ։ Իսկ թավամասնական ցուցակի մասին հայտարարություն ե՞րբ կարվի։ Օրենքով սահմանված ժամկետներում։ Հաստատ այսօր չի արվի։